Պուտինի կոստկուշացումը Թուրքիային եւ Ադրբեջանին։ Եթե կողքից միջամտեն Ուկրաինային, ապա կանեմ հետեւյալը։ Slim.am-ը գրում է. Ինչպես հայտնում են ռուսական լրատվամիջոցները, այսօր շատ կոշտ հայտարարություն է արել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, մասնավորապես զգուշացնելով որոշ պետությունների, որ եթե որևէ մեկը կողքից միջամտի Ուկրաինայի իրավիճակին, Ռուսաստանի պատասխանը կլինի կայծակնային։ Նշենք, որ Ռուսաստանին բարեկամ հայտարարած երկու պետությունները, Թուրքիան եւ Ադրբեջանը, վերջին շրջանում գերակտիվ օգնում են Ուկրաինային, այդ մասին նույնիսկ հայտարարեց Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, շեշտելով, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը իրենց վերջին հանդիպման ժամանակ ասել է իր դիրքորոշումը. Այն է, պաշտպանում է Ուկրաինային, իսկ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի մասին խոսելն արդեն ավելորդ է։ Էրդողանը պաշտոնապես մի քանի անգամ հայտարարել է, որ Ռուսաստանը Ղրիմը օկուպացրել է, իսկ վերջին գործողությունները Դոնբասում գնահատել անմարդկային եւ անօրինական։ Եվ իհարկե բայրակթարները, որ պատերազմի ժամանակահատվածում Էրդողանը աննախադեպ քանակությամբ ուղարկում է Ուկրաինա։ Ռուսաստանն իր համար անընդունելի ռազմավարական բնույթի սպառնալիքների դեպքում պատասխան հարվածների համար կօգտագործի այն միջոցները, որոնցից դեռ չունեն իր հակառակորդները, նշել է Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Ըստ Պուտինի, դրա համար Ռուսաստանն ունի բոլոր գործիքները, այնպիսիք, որոնցով ոչ ոք պարծենալ չի կարող։ Իսկ մենք չենք պարծենա, այլ կկիրառենք, եթե դրա անհրաժեշտությունը լինի, եւ ուզում եմ, որ բոլորն այդ մասին իմանան, բոլորն առանց բացառության, ավելացրել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նշենք, որ այսօր Վարգուն զոնախագծի անդամ ռազմական լրագրող Սեմյոն Պեգովը հայտնել էր, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը թուրքական ազգայնական գորշ գայլեր կազմակերպության մի մեծ խումբ ուղարկել է Ուկրաինա։ Ըստ աղբյուրի, նրանք Լեհաստանով են Ուկրաինա ներթափանցել։ Տեղեկությունների համաձայն գործընթացը համակարգել է Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն, ով Էրդողանի վստահելի մարդ։